ամիսներին տեղացած հորդարատանձրևները կաշկուտը լորյում զգարի վնասներ հասցրեցին, համայնքներում վնասի չափերը պարզելու նպատակով տեղում հանձնաժողովներ կազմվեցին, համապատասխան ցուցանիշներն ուղարկվեցին կառավարությանը, հնարավոր տարբերակներով միջոցներ ձեռնարկվեցին նաև համայնքներում իրավիճակը որոշակիորեն վերականգնելու նպատակով, սակայն միայն համայնքների միջոցները բավարար չեղան սելավների պատճառած վնասները վերջնականապես վերացնելու համար։ Համայնքներում լուրջ բերվածքներ կար, որը հարկավոր էր տեղափոխվել, ճանապարհների ծածկը գրեթե տեղեր ունեին ամբողջությամբ քայքայվեց, ճանապարհներ կար, որ ամբողջությամբ դարձան անանցանելի, եւ համայնքի ղեկավարները այս առումով ակտիվ աշխատանք սկսեցին մեզ հետ միասին, տարբեր կառույցների հետ միասին։ Կառավարության կողմից մարզին հատկացվել է 16 միլիոն դրամ հորդարատ անձրևների հետևանքով քանդված ճանապարհների վերանորոգման համար։ Մարզի ղեկավարը թվում է այն համայնքները, որոնք ամենաշատն են տուժել եւ որոնց էլ բաշխվել է պետական աջակցությունը։ Համայնքները դրանք Ալավերդի, Շահումյան, Եղեգնուտ, Անտարամուտ, Դեպետ եւ Թումանյան համայնքներն են, արդեն իսկ կառավարության որոշմամբ կոնկրետ 16 միլիոնը բաշխված է այդ համայնքների մեջ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։